ինձ համար միշտ մեծ հաճույք է լինել Գորիսում եւ շփվել ձեզ հետ։ Գիտեք, առհասարակ մեր բնավորության մեջ մի քիչ չորություն կա եւ ինչպես իմ գործընկեր Սևակ Խաչատրյանն էլ ասաց, մենք ավելի շատ գործին ենք ուզում հավատալ, քան կեղծ խոստումներին, կեղծ հայտարարություններին։ Օրինակ, եկեք հասկանանք, այդ որ առավոտից իրիկուն լաչառությամբ հայտարարում են, որ ես ձեզ սիրում եմ, դրա արդյունքը ո՞րն է լինում։ Դրա արդյունքով մենք նոր տարածքներ ենք կորցնում, մեր պետությունը ավելի փոքրանում է, մենք ավելի շատ զոհ ենք տալիս եւ ավելի շատ զիջումներ ենք իրականացնում։ Եվ ինչքան Նիկոլ Փաշինյանը սրտիկ ա ցույց տալիս հայ ժողովրդին, այնքան մեծ զիջումներ ա իրականացնում մեր ժողովրդի շահերի հաշվին եւ շուտով կարող է նույնիսկ Ադրբեջանում ազգային հերոսի կոչում ստանա։ Այ այդքան շատ ա սիրում ինքը հայ ժողովրդին, որ շուտով կարող է Ադրբեջանում էլ նրան ազգային հերոսի կոչում տան, որովհետեւ մինչեւ հիմա ինչ արել ա, բացառապես Ադրբեջանի շահերից ելնելով ա դա արել։ Սիրելի ժողովուրդ, վաղը Հայաստանի Հանրապետությունում իբր տոնակատարություն են հայտարարել, ռազմական շքերթ են իրականացնելու, թե բա տեսեք ինչ բանակ ունենք։ Հիմա տեղ գյուղում նստած մարդը ինչ մտածի։ Նայելու ա հրապարակում շքերթ ա, Պապիկյանը կանգնած էսպես խրոխտ ելույթ հավանաբար կունենա, բա հետո չի տեսնելու, որ ադրբեջանական դրոշը մեր երկրի տարածքում ա։ Բայց շքերթ ինչի համար եք անում։ Բա այդքան ուժեղ բանակ ունեք, ձեր ուժեղ բանակի վճռորոշ նախադասությունը այն ա եղել, որ Ջերմուկում ադրբեջանցիները կսողոծանան, կգնան։ Բա կարա պաշտպանության նախարարը կամ գլխավոր շտաբի պետը նման հայտարարություն անի։ Բա ռազմական շքերթը ում համար եք անում։ Այս մարդիկ ապրում են բացառապես սելֆիներով, տեսարաններով։ Ինչպես ժամանակին հիշում եք, սուերը բերեցին 100 միլիոն դոլար, վատնեցին այդ գնման վրա, պատերազմի ժամանակ ինչ եղան այդ սուերը։ Լավ, մեզանից յուրաքանչյուրը այդ հարցը պետք է տա, չէ՞։ Շքերթը որ անում եք ու շատ լավ ա, մեր բանակը միայն պետք է ուժեղ լինի, միայն պետք է հզորանա։ Բայց ո՞նց ա ստացվում, որ մեր երկրի տարածքները շարունակում են օկուպացված մնալ, իսկ որևէ հայտարարություն չկա, որ այդ տարածքները պետք է վերադարձնեն, ճիշտ հակառակը, ասում են մենք տարածքներ, Ադրբեջանը տարածքներ ունի, որ պետք է դեռ իրենց վերադարձնեն։ Լավ, ո՞նց ա ստացվում, որ դուք ասում եք բանակը այդքան ուժեղացրել եք, զրոյից չգիտեմ ինչ բանակ եք կերտում, բայց մենք Ադրբեջանում դեռևս ունենք ռազմագերիներ։ Ո՞նց ա տենց ստացվում։ Մենք իրականում այստեղ գալիս Տաթևով էինք գալիս, ճոպանուղի նստեցինք եւ Ռուբեն Վարդանյանի մասին ենք խոսում, հիշում ենք իր կատարած աշխատանքը։ Բա եթե մենք այդքան հիմա այս ռազմական շքերթը ցույց ենք տալիս, ո՞նց ա որ չեք կարողանում մեր գերիներին վերադարձնել։ Մեր բոլոր ռազմագերիները պետք է վերադարձվեն։ Մեր բոլոր տարածքները պետք է վերադարձվեն։ Ու մենք սա չենք ասելու սելֆիների համար, չենք ասելու կեղծ պոպուլիզմի համար, պետությունը այդպես են պահում, պետությունը չեն պահում սրտիկներով, չեն պահում դոշին կպցրած քարտեզով։ Այո, սիրելի քաղաքացիներ, տեսնում եք, մենք մեր շորերին չենք կպցրել Հայաստանի Հանրապետության քարտեզը։ Կպցրել են մարդիկ, ում օրոք մեր տարածքներն օկուպացվել են։ Իսկ նախագահ Քոչարյանի օրոք մի սանտիմետր տարածք Հայաստանի Հանրապետությունից օկուպացված էր, ոչ, պաշտպանված սահմաններ ունեինք ու նաև խաղաղություն էր։ Հիմա ի՞նչ է իրանց հիմնական թեզը, որ եթե մենք չլինենք, կլինի պատերազմ։ Բայց լավ, ում օրոք ա եղել այդ պատերազմը։ Այս իշխանության օրոք չի եղել։ Երեկ պատերազմ բերած իշխանությունը անամոթաբար ասում է, որ եթե մենք չլինենք, կլինի պատերազմ։ Սա ուղղակի խայտառակություն է։ Հետո ես իսկապես էլի այդ անդադ մտածում եմ վաղվա ռազմական շքերթի մասին, ես պատկերացնում եմ ինչպիսի տեսարաններ են փորձելու ստեղծել։ Ու հետո ուզում եմ, որ մենք տեսարանից բացի լսենք, թե նաև ինչ խոստումներ են տալիս այս իշխանությունները։ Ինչ են խոստացել, փաստացի, սովորաբար գնում են ընտրությունների լավ բաներ խոստանալով, չէ՞, այս մարդիկ բացի բաց ասում են, որ մենք վերընտրվենք, նոր տարածքներ են հանձնելու։ Ի դեմս Տիգրանաշենի, Տավուշի որոշ տարածքների, ասում են, որ մենք ընտրվենք, եկեղեցին քանդելու ենք, Ադրբեջանի պատվերով սահմանադրություն ենք փոխելու։ Չեն էլ թաքցնում, զարմանալի բան ա, չէ՞, առաջ ինչ որ գործողություն անում էին, փաթեթավորում էին, ինչ որ լավ անվան տակ։ Հիմա չեն էլ թաքցնում, ասում են գանք, անելու ենք։ Հիմա մեր պատասխանը պետք է լինի այն, որ հունիսի 7-ին վերջնականապես մերժենք այս իշխանություններին, ընտրենք այն իշխանության, ով իր փորձով, այն մարդկանց, ովքեր իրենց փորձով ցույց են տվել, որ կարող են երկրի սահմանները ամուր պահել, զարգացնել տնտեսությունը եւ արժանապատիվ կեցվածք ցույց տալ միջազգային հանրության առաջ։ Այդպիսի իշխանությանը արժանի մեր ժողովուրդը։ Ես մի նախադասություն էլ ասեմ ու ավարտեմ։ Ինձ ամենաշատը մեր քաղաքացիների հետ հանդիպումներում գիտեք ինչն է դուր գալիս։ Այն վճռականությունը, որ ես տեսնում եմ ձեր մեջ։ Պետք է անկեղծորեն ասեմ, որ տարիների ընթացքում բազմաթիվ մարդիկ հետ կանգնեցին իրենց պայքարին, ցավոք սրտի։ Շատերը ընկրկեցին դժվարությունների առաջ, բայց այն համոզմունքը, որ ես տեսնում եմ ձեր մեջ, այս տարիների անցած պայքարում ինձ միայն ուժ է տալիս մտածելու, որ այս ժողովուրդը անհնար է իրեն այնպես նվաստացնել, ինչպես հիմա Ալիևը անում է Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանի փոփոխությամբ մեր ժողովուրդը իսկապես վերականգնելու է իր արժանապատվությունը։ Այո, մեր հավաքներին չեն գալիս մարդիկ, ովքեր վարչական ռեսուրսով պետք է գան։ Չեն գալիս ստիպողաբար ուսուցիչներ, որ հետո դուրս գան ու բողոքեն, ասեն՝ դե լավ, ոնց կարելի է այսքան ստիպել։ Ոչ, մեր մոտ գալիս են, մեզ հետ գալիս են մարդիկ, ովքեր խորը համոզմունք ունեն, ովքեր սիրում են իրենց երկիրը, ովքեր համոզված են, որ երկիրը պետք է ավելի ուժեղ լինի և մեր երեխաներին ավելի անվտանգ և մրցունակ պետություն ժառանգեն։ Ու ես ուզում եմ ձեզ հատկապես դրա համար շնորհակալություն հայտնել։ Գիտեմ, որ այստեղ կարող են շատ, շատ, շատ այլ մարդիկ լինեին, ովքեր այսօրվա իրականացվող տեռորի արդյունքում չեն կարողանում գալ, բայց ես ուզում եմ ասել, որ որևէ կերպ չհուսահատվեն։ Նույնիսկ եթե ԿՊ-ն ասում է պետք է ինձ ընտրեք, ասեք՝ հա, ձեզ կընտրենք, 8 տարի այս իշխանությունները ոնց են ձեզ խաբել։ Մի անգամ էլ իրանց դուք խաբեք, ասեք՝ հա, ձեզ կընտրենք, բայց հունիսի 7-ին ընտրատեղամասում դուք կնկատեք, հունիսի 7-ին ընտրատեղամասում դուք լինելու եք ինքներդ ձեզ հետ և թույլ չտաք, որպեսզի ձեզ մեղսակից դարձնեն Արցախի հանձնմանը, մեր սահմանների մկրատմանը, թույլ մի տվեք, որ ձեզ մեղսակից դարձնեն այն նվաստացմանը, որ մենք հիմա տեսնում ենք Բաքվի բանտերում։ Իսկապես ոտքի կանգնեք ու մենք էլ հատկապես Սյունիքում ենք այդ սյունեցու արժանապատվությամբ, ձգությամբ ապացուցենք, որ մենք իսկապես շատ ուժեղ երկիր ենք լինելու, անվտանգ երկիր ենք լինելու, մրցունակ երկիր ենք լինելու, որովհետև մենք այդ ժողովուրդն ենք ու այդպիսին լինելու ենք միասին։ Ժողովուրդ միասին, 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 Շնորհակալ եմ շատ։